Ինչ կասեք Փաշինյանին, եթե հանդիպեք կամ ձեր դիմաց դուրս գանա։ Կասեմ, որ երկիրը լավ պահեք։ Ես էլի կասեմ, իմ թոշակս կտրի, տուր զինվորներին։ Ինձ համար դա ավելի ձեռնատու է։ Դու զենք հանձան։ Ինչ ա կատարում։ Հիմա անընդհատ կրակոցներ, անընդհատ սա նրան սպանեց, էնի նրան սպանեց, էսի սենց ասաց։ Իսկ եթե մի քիչ խստություն լինի, ինձ թվում է մի քիչ կնորմալանա վիճակը, այդքան ահավոր վիճակ չի լինի։ Ինչ կասեմ։ Կասեմ մի քիչ ավելի շատ տենց շարժումներ արա, գժական, աննորմալ, այնքան սազել քեզ։ Շատ ուրախանաս ենք։ Այդ սրտիկներիդ վրա չենք ուրախանալի, բայց սրտիկներն էլ լավ է, մեկն էս մեմում շարժումներով ես ուղարկելի։ Արա, այդպես բաներ արա, քեզ սազելի, այդքան բան։ Ինչքան պիտի ատի քո ժողովուրդը քեզ, որ չուզենա քեզ տենա, կամ եկեղեցիս էդում ինչ ես այդ ախրանիկներիդ էլ հետդ տանում, հա, այդքան եկեղեցու դեմ կռվում ես, եկեղեցի ես մտնում, որպես ինչ։ Այդքան աստվածապաշտ ես։ Ինչ ասեմ դրան։ Ինչ ասես այդ մարդին, որ չգիտեմ, չէի կարա բան ասեի, ինչ ասեի ես իրան։ Ես հիմա այս պահին իրան մի տեսակ ոնց որ խղճամ էլ։ Մենակ այդ, թե չէ իրան ասելու ինչ կա իրան ասելու, ոչ մի բան։ Կլսի, բայց դժվար հասկանա։ Կլսի, ինքը լսում է, որ ասում ես։ Բայց չէ։ Չէ, տղես, էսի լրիվ, մեզի լրիվ ուրիշ ղեկավար ա պետք, ժողովրդական։ Ոչ թե միլիոնները իրանց բան տան։ Մեզի ղեկավար ա պետք, որ նա պիտի ամեն իրա ժողովրդի հետ ինքը այդ ապրումը ապրի։ Մեզ այտենց ղեկավար ա պետք, որ ժողովրդի հոգսը, ցավը, ինչա մարդկանց, էսի ապրելակերպ չի։ Էսի շատ վատ ապրելակերպ է։ Ես օրինակ մի հատ սենց բան կասեմ, Նիկոլի այս մաֆիան իրա սաղ էս սիստեմը նեխած ա, փդած ա, այնքան ա նեխցրած, որ հենց այսօր ես ապրում եմ հանրակացարանում, ուղիղ հղում եմ Նիկոլին։ Նիկոլ, անունս Անդո ա, ապրում եմ Աբովյան 12 Արարատ քաղաքի հանրակացարանում։ Ապօրենի գործողությունները քո քաղաքապետը իրա տեղակալի հետ ինչ որ անում են, անում են, ընձ էլ 1 միլիոնից 1.5 միլիոն վնաս են տվել։ Քեզ հրավիրում եմ մի հատ այդ հանրակացարանը, որ դու այդ հանրակացարանի վիճակը տենաս, թե մարդիկ ինչ վիճակով են ապրում։ Ուղևոր ալում տանում ենք վեդի։ Հələ այդ վեդիով մի հատ թող Նիկոլ Փաշինյանը չէ, ես իմ ով ուզում եմ մի անգամ գնա հետ գա։ Մեքենայի կեսը թափում է իրարից։ Ապա են դրել, ես իմ ինչ գներ են արել, տեխասմոտրը ես իմ ինչ գներ են դրել, բայց այդ փողը լուր է գնում, ինչի չի վերանորոգվում։ Այդ ունևորներն էլ են, չէ, այդ ճանապարհով երթևեկում, իրանց որքան հաճելի է այդ փոսերով, բաներով, դղք ու շղկով գնալ գալը։ Երևանը խեղդվում է այսօր, խեղդվում է, շատ են խեղդել Երևանը, լցրել են շինարարություն, բուհեր, բժշկական, ես իմ ինչ, ես իմ ինչ, իրանք էլ ասում են Երևանը շատ է բան, բայց օր օրի բարձրարկները բարձրանում են։ Բեռնաթափեք Երևանը։ Մի հատ, երկու հատ բուհ բերեք ստեղ։ Կա, բազան կա, չէ, գործարանները կան, աշխատում են, այդ գործարանների համար կադրեր կպատրաստեն։ Ինչ պարտադիր է գնան Երևան Պոլիտեխնիկ համալսարանում սովորեն, խեղդվեն, խեղդեն Երևանը։ Կարելի է այդ բանը, ես այդ հարցն էլ կդնեմ Նիկոլ Փաշինյանի դեմ։